Máme na něj pomakatelný zpět. Jaroslav je stejný sabotců. Je šenka konkrétně, Jaroslav je spadaný šenka. Jenomže se učím na to, a je to masa šenka sabotka, co? Je to teď čeká, já se jdeme k vás čakám, jaké musím na to, máme, jak už jsme dávali sále, a ty vás čakáme, je šenka. U unek je spáně vlastně, čo se jechaneš, ale to je docela budu sežovat věci. Իդե պասով ոգյավարդ ընդհավես երեխեք չունենք, ոտե բոմանց միշտումա թե կյավարդմա, ուրեն կյավարդ երեխեք ունենք, ոգի գյուրից, բայց կյավարդ որ կյավարդ ու ոգի գյուրերից մեր ընդհավեր երեխաներ չունենք. Հիմնականը Երևանից է նեղ անհատության մյուս տարբեր շրջաններից. 64 երեխա են, անում Եսպանիա, ու քանի գնում է թիվը կրճատվում է, իր տարբերությունը մենք համատեղում անենք Եսպանիա 10-15 տարի առաջ, ասենք այդ թիվը կեսից ավելի պակասել է, մենք ունեցել ենք միշտ համարյա 150-160 երեխաներ, մի պահ հասել է 220-230, բայց ես ու ընդհանրապես 64 երեխա ունենք. Հա դա նորվա պայմանալված, որ նաև մուտքը ադուն մի քիչ ավելի ենք ստացել ու ճիշտ են արել, պետությունը մեր կառավարությունը այդ կարգ են սահմանել, որ դա կառավարությունը հաստատած կարգը համանալել, ավելի հնարավոր է այդ մուտքը ավելի փչացնեն և երեխեքին ուղղեն ավելի շատ այլ խնամքի հաստատություններ, տակել մի գիշերոթի կողոցներ, տակել ցերեկային կենտրոններ, այլ տիպի խնամքի խնամակալություն, խնամակալություն, նաև ես այնպես լինի, որ երեխեքը ամենանյութը սիրեջը բողոքարից կտարվում։ Եթե գիշերոթիկ դպրոց առաջախում էին շաբաթ իրակի օրերից կտարվում։ Խնամակալություն, խնամակալություն։ Համար մենք ես որ ողովի մեկ էլ կարգությունը ուշտվարում ենք, որ պարձունի, որ մեր կողմից է մենք էլ ուղարկեր ուղեսապանելու տանիք, են մենք է տարբեր ծրագրերի շրջանակները մենք է տարում է ողջերություն, խնամակալություն, խնամակալություն և այլ։ Մենք օրինակ այս տարի մենք 16-18 տարեկան աշխիքվեցին ողջերություն։ Երեխեքը գնում են անհատական դպրոց, սովորական, ոնց որ քաղաքի դրածած երեխաները, հաճախում են երկու դպրոց, հիմնական դպրոց, ավագ դպրոց, այդպես են տարբեր քոլեջներ, տարբեր շտական քոլեջ, գյուղատնտեսական քոլեջ, այս տարի էլ մի քանի երեխա ծանոթանային այլներ բուժական քոլեջ, բժշկական քոլեջ, եւ մի քանի երեխա ծանոթանան գյուղատնտեսական քոլեջ։ Մի խոսքը առաջելով այս ամենիչից ցանկություն իսկապես ես բոլորի աղացում, երջանկություն եմ ասում, բարձված, որ միշտ հաջողակ լինեք ու համոզված ենք նաև, որ ձեր հաջողությունների մի մարդ եք ուղղորդվի այն ընտանիքներին, այն մարդկանց, ովքեր որ դրա իսկապես կարիք ունեն։ Հետո որ շնորհակալ եք ամեն ինչի համար։ Ես մեր երեխեքի ինչ-որ մի մասը ստեղ չեն երեխի չան։ Մի քանի տղաներ գնացին սենդրակ ու ճանապարհներ։ Մեր բանակից ճշտանցած երեխան ունի, որ եթե ես անցնում եմ, մի քանի տղաներ գնացին իրեն ովքեր գնացին ճանապարհ։ Ես պայն մենք ես պայն ունենք իստումի երեք 64-ից 63-ը։ Այդ 11-ը